Այ աղջիկ ջան, դու տուն տեղ չունես, վայ, Նելի, քեզ ոնց է պահում քո ամուսինը։ Ինքը ինձ ասեց, դու պետք է աշխատես, որովհետև կարող է մի օր ես չլինեմ։ Ինքը իմ առաջի սերն է եղել։ Իմ առաջի սերն է եղել հավեր, իմ հավեր սերն է։ Ինձ մեկ ասում են, Նել բաց թողել են, դու իրան բռնել ու պինդ պահում ես, թողել են։ Ես ասում չեմ թողել, ասեք վատնեմ չեմ թողնի։ Ինչ-որ ունի սկիզբ այն էլ ունի վերջ, ցավոք սրտի, բայց անխուսափելի է դա։ Օրինակ ես ինչի գնամ։ Ես էլ եմ այդ հարցնում, լիքը մարդ կա մեր տարիքում գնում է։ Երբևիցե չեմ ուզում գնալ ու չեմ գնա։ Ամենաերկար ինչ կան եղել, որ Հայաստանից դուրս եք եղել։ Հողն է, սա իմ ամեն ինչն է։ Ես նո ամենաերկարը եղել է 1 ամիս։ Այդ ժամանակ չես զգում այդ բանը։ 1 ամիս, բայց դա էլ է շատ։ Առաջին անգամ երբ որ բացակայեցի 21 օր, դուրս անընդհատ լացում էի։ Այն էլ գնացել էի փորձի փոխանակման, չէի դիմանում։ Առանց քո տուն, առանց քո ամեն ինչը քոնն է։ Ինչ էլ կա լավն էլ, վատն էլ, մեկը քոնն է։ Ու առավել եւս այս տարիքում թողել գնալ երկրից, մտածել, որ վերջել չեմ գալի, այդ սարսափելի բան է։ Հա, համաձայն եմ։ Ինչքան դու մեծանում ես, այնքան ավելի դժվար է, բայց ես նույն տեսակետը, նույն մտածելակերպը ունեցել եմ երիտասարդ տարիքում։ Ես շատ եմ սիրում ծով, շատ, անչափ, դա իմ տարերքն է։ Բայց նույնիսկ եթե մտածում, եթե ծովի ափին, էլի հաստատ չեմ մնա, չեմ կարողանա։ Ուրիշ է, չէ։ Հաստատ, թող ասեն էկոլոգիան վատնա, օդը բաց, եւ այլն, նա որ նույնիսկ մի պավախեն մեզ փողոց դուրս գաս, երբ որ շատ բարձր է, բայց դե, չէ։ Միևնույնն է մերն է, թող տենց լինի, բայց մերն է։ Հրաշալի ձևով սկսել ենք մեր հաղորդումը արդեն հայրենիքի թեմայից։ Ողջունեմ բոլորին, դուք գտնվում եք Տաբուի YouTube-յան հարթակում եւ ինչպես հասկացաք, այսօր զրուցելու եմ ոստիկանության գնդապետ Նելի Դուրյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև Աննա։ Շատ ուրախ եմ, որ համաձայնեցիք ինձ հետ զրուցել, գիտեմ, որ զբաղված էիք։ Ճիշտ է, մեր զրույցը արդեն սկսվել է, բայց ես իմ մտերիմներից մեկին խոստացել եմ այս հարցով սկսել մեր զրույցը, որովհետև մտերիմներս միշտ ինձ հարցնում են, ասում են, «Բա մյուս անգամ ում ես հյուր կանչելու, մյուս անգամ ում ես հյուր կանչելու»։ Ասեցի Նելի Դուրյանին, այդ աղջիկը աշխատել ենք իրար հետ, մերին, ասեց, «Վայ Աննա, ինչ հետաքրքիր է, մի հատ կհարցնես հիմա, ինչ է անում ինքը, ուր է ինքը, ինչ է անում»։ Ասեցի Երևանում է։ Տիկի Դուրյան, ինչ եք անում հիմա, ուր եք։ Նախ ես շնորհակալ եմ, որ հրավիրել ես, նայել եմ քո հաղորդումները, նախորդ ապրես դու, քո հարցերը բավականին լավն են, լավ հարցեր են, չկրկնվող են, որը շատ կարևոր է։ Եվ ես կարդում էի կոմենտները, այնտեղ գրել էին մեկ շնչով լսում ես, իսկապես գրեթե բոլոր հաղորդումները դու մեկ շնչով լսում ես, նենց որ շատ շնորհակալ եմ։ Ուրախ եմ այսօր այս տաղավարում գտնվելու համար։ Ինչ եմ անում ես, զբաղվում եմ ինձանով, հանգստանում եմ, վայելում եմ հանգիստը, կարող եմ հանգիստ ինչ-որ մի բան դնել նայել, ինչ-որ մի բան կարդալ, որը առաջ ես չի կարող թույլ տալ։ Հա, անկողնուց կարող եմ հանգիստ ուղղակի վեր գնալ, չվազել, հա, ես պատրաստվել, մյուս գնալ արագ։ Բայց դա էլ ինչ-որ ժամանակահատված ունի։ Ես քանի որ ինքս բնույթով շատ ասենց վտվտ մարդ եմ, հա, այսպես ասած։ Ես արդեն պարզել եմ դրա գաղտնիքը։ Դուք երկվորյակ եք։ Ես երկվորյակ եմ ու ես շատ վտվտ եմ, հա, ես հանգիստ շատ դժվար եմ հանգիստ իմ տեղում նստում, նույնիսկ սուրճը ցենց վերցնում եմ քայլելով, մյուս Եվ խաղաղ կյանքը բացարձակ ձեզ համար չէ։ Հա, ինձ համար չի։ Իհարկե ես բացի այն ինչ որ հիմա նաև օգտակար եմ լինում, ես ինչ որ մի բանով կզբաղվեմ հաստատ։ Ուղղակի ես պետք է անեմ իսկապես մի բան, որը անեմ մեծ սիրով, որտեղ ես գամ, որ ես անհրաժեշտ եմ,
որ իմ արածը օգուտ է տալիս, Այո։ որ իմ դիմացինը այդ կարիք ունի, որ ես կարողանում եմ լիարժեք, որովհետև ես տրվելու եմ, Որ ռեալիզացված լինեք եւ ձեր մտքերը կարողանաք իրականացնել եւ մարդկանց ինչ որ բանով օգնեք։ Ես ինձ գիտեմ, ես տրվում եմ ուղնոցով, sense մինչև վերջի ոտքից մինչև վերջի մազը, գլխից մազը ես ամբողջովին ինձ տալիս եմ այդ աշխատանքի, նվիրվում եմ, նվիրալ եմ իմ բնույթով։ Ոստի պետք է նենց գործ լինի, որ ես նորից մեծ մանավանդ հիմա այս դժվարությունները անցնելով, ինչքան էլ ես սիրով մյուս, բայց չէ որ դա շատ ծանր ու շատ դժվար աշխատանք ա եղել։ Մի երկու շաբաթ առաջ իմ գոլեգաներից մեկին հանդիպեցի, ծառայող էր, ընկեր, նաև աշխատանքային ընկեր, որը ասեց հիշում ես Կարոսովնը, որ մեկ երեխային էին, փոքրիկիս աղջկաս բերում էին աշխատանքի տեղ, ամուսինս էր բերում, որ ես իրան տեսնեմ։ Այսինքն ուր ժամերին ամուսինս գալիս էր, այդ ժամերին բերում էր ես երեխային տեսնում եմ փոքրիկ էր։ Մի տարեկան ինձ կանչեցին, ասեցին պետքա գաս։ Ես գնացի, ես չէի կարող չգնալ, որտեղ ես ծառայող էի, ես զինվոր էի։ Իսկ հիմա երբ հետ եք նայում, մտածում եք, որ կարող էիք եւ թողնել հանուն երեխաներին։ Նման միտք առաջանում է ձեզ մոտ, չէ՞ որ կնոջ համար երեխաներն են կարևոր եւ ինչ որ միևնույնն է, ինչ որ կարևոր բան բաց է թվում երեխաների եւ մեծանալու եւ դաստիարակության մեջ։ Ինչքան էլ սիրես աշխատանքդ այդ պահին, անգամ այդ պահին լինում է, որ քեզ մեղադրում ես, ինձ հետ շատ է նման բան եղել, երբ որ ես մտածել եմ, ես երևի լավ մայր չեմ, որ երեխաներին թողել եմ եւ աշխատում եմ։ Նման մտքեր ձեզ մոտ եղել են։ Եթե ես չունենայի օգնող, ես չէի լինի այնտեղ, որտեղ ես հայտնվեցի, ես ոնց կմնայի առավոտից գիշեր ոնց կաշխատեի։ Իհարկե դա շատ դժվար էր։ Ինձ օգնում է մայրիկս, հայրիկս, մամաս պապաս շատ են ինձ օգնել, բայց ամուսնուս դերակատարություն է ամեն ինչի մեջ անգնահատելի, որտեվ այ իր աջակցությունը եթե չլիներ, իր հասկանալը, օգնելը, որտեվ երեխաների հետ շատ անգամ ինքը զբաղվում էր, ինքը խոսում էր, տղա երեխա ունենք, ինքն էր զբաղվում տղա երեխայով, աղջիկս փոքրիկ էր, մայրս, հայրս, բոլորը օգնում էին ինձ, պամիջնից մամաս շատ երևեր ես խոսում։ Շատ, ես արդեն բավականին մեծ, մամաս զանգում էր, այ աղջիկ ջան, դու տուն տեղ չունես, ասում եմ մամ, դու գիտես, որ ես աշխատանքի եմ։ Բայց ինքն նույն ոլորտից հետաքրքիր է։ Ասում եմ մամա, կարողա դու չես աշխատել։ Հայ ես էլ եմ, այ հենց տենց, ես աշխատել եմ, բայց ես 6-ին 7-ին գալիս էի տուն ու տեղ ես անմիջապես ասում եմ մամ, բայց քո ծառայությունն ու իմս ռադիկալ տարբեր են, որովհետև ինքը աշխատել էր իր ամբողջ կյանքը կադրերի վարչությունում։ Իսկ ես քրեական հետախուզությունում։ Տիկին Դուրյան, այսինքն ճիշտ եմ հասկանում, ուզում եմ իմի բերել մի բան։ Երբ որ կնոջ մոտ ինչ որ բան լավ է ստացվում աշխատանքային առումով, նա գնում է առաջ, հասնում է բարձունքների, իր կողքին եղած տղամարդու այս դեպքում ձեր ամուսնու դերը որքանով է կարևոր։ Անչափ։ Գիտես, եթե ես տեսնեի, որ երեխաներից հարցում ինչ որ բաց կա ու պարտադիր պետք է լինեմ, իհարկե ես կթողնեի ամեն ինչ անկեղծ ասած։ Ինչքան էլ շատ սիրեի համես, ես անչափ շատ եմ սիրել եւ դա իմ եղել է առիթ եւ ես նորից կասեմ, դա իմ երկրորդ տունն է եղել։ Ոստիկանության համակարգում ես իդեպ նույն ձևի ցավ եմ ապրել։ Այ ոնց էս տանը մեջ մի բան լինում, դու ցավ ես ապրում։ Նույն ձևի ես միշտ ցավ էի ապրում, եթե հանկարծ ոստիկանությունը ինչ որ մի բան են չէր։ Կամ զգայիք, որ նրան դուր չի գալիս, որ դուք ուշ եք վերադառնում, բայց փաստորեն այդ ամենը չի եղել։ Իդեպ մի ղեկավար ունեի, շատ լավ ղեկավար էր, շատ։ Բագամազը Վիտալի Միխայելիչը քրեական հետախուզությունը մի օր ասեց. «Վայ, Նելի, քեզ ոնց է պահում քո ամուսինը»։ Ես ինձ մտածեցի, նենց վատ եղա մի պահ, բայց հետո հասկացա, որ ճիշտ է ասում։ Բայց իսկականից Վիտալի Միխայելիչ, ես լինեի հաստատ չէի պահի։ Ասեցինք ծիծաղնացի ամուսնուս պատմեցի, ասի սենց, բայց ամուսինս շատ իմաստուն մարդ էր։ Շատ,
անչափ ասեմ ինչով նայի շատ վաղ ես իրեն կորցրեցի ու նայի ինքը ինձ մի օր մի բան ասեց Նել չէ դու պետք է աշխատես ինքը ինձ ասեց դու պետք է աշխատես որովհետև կարող է մի օր ես չլինեմ բա որ չլինեմ երեխեքին ով է պահելու գոնե դու աշխատանք ունենաս դու կաշխատես երեխաներին կկարողանաս պահել քո աշխատավարձով բա որ ես չլինեմ ինքը ինձ օգնեց ինքը միշտ իմ կողքին է եղել աջակցել է թե ուսման տարիներին ես Վոլգոգրադում էի սովորում 6 տարի Վոլգոգրադ եմ սովորել քննիչական բարձրագույն հաստատություն ինքը 6 տարի իմ հետ է եղել 2 անգամ իրան աշխատանքից ազատել են որովհետև այդքան արձակուրդով կտար գալիս էր հետս էր լինում մյուս բայց գիտես իմ միջայլոց իրանք էլ շատ sense ընտանիք էին որտեղ իմ կիսուր մայրիկը երբեք չէր աշխատել իր ամուսինը երբեք թույլ չէր տվել որ ինքը աշխատել շատ գեղեցիկ կին էր ամուսինը շատ էր իրան սիրում եւ թույլ չէր տալիս չէր թույլ տվել գոնե գեթ 1 օր աշխատեր ուներ կրթություն եւ իրանց մոտ էս դրված էր որ այո կինը պետք է տանը լինի կինը երեխա պետք է պահի երեխա մեծացնի եւ երբ որ ես աշխատում էի սկսեցի դե անչափահաս տարիքից արդեն մտել էի աշխատում էի ու երբ որ արդեն իրենք իմացան մեր մասին մենք 7 տարի հանդիպել ենք մինչեւ անչափահաս տարիքում նաեւ սիրահարվել եք չէ 10-րդ դասարան իրանք գիտես ինձ մի տեսակ շոկ մեր հարսը ոստիկան այն ժամանակ չէ որ չկային շատ քիչ էինք համակարգում շատ իրանց համար դա բան էր բայց հետո իհարկե ընդունեցին հույսով եմ ինձ սիրեցին ես էլ իրանց շատ նենց որ գիտես ամուսնու դերը բավականին մեծ է ամեն ինչի մեջ իհարկե կարող է նայ հիմա կանայք երբ որ մեզ լսեն քո աուդիտորիան հիմնական մասը կանայք են կասեն մենակ էլ կարող ես հասնել հա միգուցե բայց այնտեղ այ քո ասած երեխաների մասը բա երեխաներս նույնիսկ ոչ թե նախընտրել այլ շատ լավ կլինի եթե լինի տանը տղամարդ լինի հայր լավ հայր օրինակելի հայր որը համ կնոջը կաջակցի համ կնոջը կօգնի ինքը նաև տեսնում էր որ ես սիրում եմ այդ համակարգը ինքը տեսնում էր որ իմ մոտ աշխատանքս լավ է ստացվում ինքը այն մարդն էր որ եթե տեսներ որ իմ մոտ ինչ որ sense ես մի բան այն չէր հաստատ կասեր չնայած ես էլ այն մարդը չեմ կլինեմ այնտեղ որտեղ իմ մոտ ամեն ինչ լավ է ստացվում կամ պետքա շատ լավ լինի կամ ընդհանրապես չլինի Տիկին Դորյան դուք եթե չեմ սխալվում ձեր ամուսնու հետ հարևաններ եք եղել եւ այդպես եք հանդիպել սիրահարվել դեռ 16 տարեկանում 15 լրիվ անչափահաս շատ փոքր է բայց մանկության տարիներին ուղղակի ընկերներ եք եղել հետո դա վերաճել սիրո մենք նու 15 ծանոթացանք 16-ից ոնց որ ինքը 10-րդ դասարանում էի արդեն ինքը գալիս գնում էր իմ հետևից ինքը ինձանից մի տարի մեծ էր գալիս գնում էր իմ հետևից իմ մեջ գրավեց առաջին այն որ ինքը բավականին լուրջ էր իր տարիքի համեմատ ես համեմատում էի իմ դասընկեր մյուս ինքը ինձ համար համենայնդեպս միգուցե թվում էր ես բան չեմ կարող ասել չվիրավորեմ իմ դասընկերներին բայց ինքը ինձ համար բավականին լուրջ էր թվում շատ ավելի ծանրակշիռ եւ մյուս գիտես նույն ժամանակ շատ ավելի խիստ էր այդ պահայ հիմա ի տարբերություն հիմիկվա այն ժամանակ պետքա պարտադիր դու ինստիտուտ ընդունվես ծնողները մինչև չընդունվես մինչև այն չլինի դու չես ամուսնանա տենց էլ եղավ ես ընդունվեցի ինքը ընդունվեց բայց դուք սիրահարվել եք մի անգամից ինձ դա է շատ հետաքրքիր հա ինքը իմ առաջի սերն է եղել իմ առաջի սերն է եղել հավերժ իմ հավերժ սերն է հավերժ դուք շատ շուտ կորցրեցիք նրան ու այդ մեծ սերը նրա ձեր թիկունքին կանգնելը կարծես ամեն ինչ կորում է աշխարհում երբ որ նման մարդ ես կորցնում ինչպես կարողացաք վեր գտնել ձեզ եւ շարունակել ինչը ձեզ օգնեց
Ես իրան նախ շատ աննկարագրելի ծանր տարա։ Կարծում եմ տանում եմ, որովհետև ինքը ինձ լավ ընկեր էր։ Իսկ դա այնքան կարևոր է ինձ համար։ Ինքը մի մարդ էր, որին հետ ես կարող էի նստել, գալ աշխատանքից, ինչ որ մի բան իր հետ խոսալ, կիսվել, ինքը լսել գիտեր։ Ինքը շատ ճիշտ խորհուրդ տալ գիտեր, ինքը ինձ շատ լավ ընկեր էր, իսկ դա շատ կարևոր է ու ես ամենածանր դատարը, որ ես կորցրեցի շատ լավ ընկեր, բայց ես համաձայն չէի ու համաձայն չեմ մնում այդ Գետվոսյան կորցրել եմ, ինձ օգնեցին քո հարցին պատասխանեմ երեխաներս, որտեղ դու ծնող ես, դու պետքա, դու պարտավորություն ունես, դու պետքա, լիքը պետկաներ, շատ էին պետկաները, տղաս, մենք պետք է տղայից նշանեինք, ամուսնացնեինք, ամուսնուս հետ այդ դեպքը կատարվեց, 5 րոպեվա մեջ ուղղակի, երբ որ մարդ հիվանդ է լինում, մի կերպ համակերպվում ես, բայց երբ որ քո աչքի առաջ 5 րոպեվա մեջ գնում է, դա սարսափելի բան է, դու պետքա, հետո մնում այն վրա արդեն, դու պետքա այդ բոլորը անես, նշանես, ամուսնացնես, հա, աղջիկս 14 տարեկան էր ընդամենը, իր պապային շատ սովոր, պապան, նույնիսկ իրավունք չունեինք մի բառ ասելու, հիմա, որ լսես հաղորդումը, կտեսնի, որ ես բացարձակապես չեմ ստել, որտեվ եթե նույնիսկ մի փոքրիկ բառ, դուք ինչ-որ մի դիտողություն, մի բան, որ պապաս լիներ, այդ ամեն վարքյան, ու շատ ամեն ինչ ծանր էր, որովհետև ամեն տեղ իր շունչը, ինքը ճարտարապետ շինարար էր, ինքը շատ սիրում էր ամեն ինչ, մի բանը բուխարի կսարքեր կքանդեր, սենց շինարար էր ինքը իր բնույթով, իդեպ այն տունը, որտեղ ես ապրում եմ առ այսօր, իր նախագիծն է, դա իմ պապենական տունն է եղել, բայց իր նախագծով ի վերջո վերակառուցվել այդ տունը, հետո աղջիկա դպրոց հավարտի, ինստիտուտ ընդունվի, արդեն ամեն ինչ մնում է հետո ամուսնացրու, ամեն ինչ դու վերցնում ես քո վրա, ու դու ասում ես, որ ու դու ուզում ես անես դա լիարժեք, ես չէի ուզում հանկարծ կողքից ասեին ոնց, պապան չկա, տանը հայր չկա, ինչ որ մի բան կիսա տա, հնարավորինս ամեն ինչ փորձեցի անել ու անում եմ նենց, որ համենայնդեպս կարողանամ ինչ որ մի տեղ այդ լրացնեմ, չնայած իր բացակայությունը ոչ մի բանով չես կարող փակել, բայց ես Աննա ջան ապրում եմ մի տան մեջ, որտեղ այգում, որտեղ իր մատը ամենտեղ այսպես կպել է, իր շունչը կա, ինքը միշտ ինձ հետ է, ու մի բան էլ ասեմ, ունեմ հարազատներ, որոնք ինձ մեկ ասում են նել բաց թողել է, դու իրան բռնել ու պինդ պահում ես, թողել է, ինձ ասում չեմ թողնի, ասեք վատնեմ չեմ թողնի։ Երևի ձեզ այդպես ավելի հեշտ է ապրել, երբ որ դու զգում ես, որ այդ մարդը կա, զգում ես նրա շունչը, նրա հոգին և երևի թե երբեմն պատահում է, որ ինչ-որ հարցեր անգամ մտքով քննարկում ես նրա հետ, մտածում ես ինչպես կաներ ինքը այս պահին։ Անպայման, պարտադիր, մի տան մեջ եմ, որտեղ ինքը իր թոռ ուներ, ինքը իր տեղ ուներ, այդ տեղը կա։ Իդեպ դրա մասին խոսելուց ես ինչ-որ հարցազրույցում հիշում եմ, թե մեր խոսակցության մեջ, որ դուք ձեր հայրական տանն էլ այդպես եք սովորել, որ ձեր հայրիկը միշտ ունի իր տեղը սեղանի շուրջ, հայկական, ավանդական ընտանիք, նույնը նաև ձեր տանն է շարունակվել։ Ավանդույթները շարունակվում են, նույնն էլ իմ տղայիս տանն է։ Ես մի մարդ եմ, որ սիրում եմ նորը, սիրում եմ սովորել, անընդհատ, հաստատ քեզանից մի բան կտանեմ, մի բան կսովորեմ,
Անընդհատ սովորում եմ, ես սիրում եմ նորամուծությունը, բայց ես սիրում եմ նաև մեր ամեն լավ բանը հետս տանել։ Միգուցե այն ինչ որ համարում եմ ես լավա, միգուցե դա ուրիշի համար լավ չի, բայց իսկապես ունեցել ենք շատ լավ ավանդույթներ։ Ի վերջո տղամարդուն մեծարելը, ի վերջո տղամարդուն հարգելը։ Մեր սովորացրել են, երբ որ տղամարդը տուն է մտնում կամ մեծը, դու ոտքի ես կանգնում։ Ես աշխատանքի տեղն եմ տենց եղել, միշտ։ Չնայած ես սպա էի, թե իհարկե ինձանից ավելի բարձր, հա, ի պաշտոն էի կամ աստղերով ավելի սպա էր մտնում, պետք է ոտքի կանգնես, անկախ նրանից կին ես թե տղամարդ, բայց երբ որ տղամարդ էր մտնում, եւ հիմա էլ այ փեսաս է մտնում, տղաս է մտնում, ես ոտքի եմ կանգնում։ Դա արդեն սովորություն է։ Հա, ու ես կարծում եմ դրա մեջ խորհուրդ կա։ Ոտքի պետք է կանգնել եւ պետք է կանգնել, ես այդպես եմ գտնում։ Տղամարդը իր տեղը պետք է ունենա, տան տղամարդը։ Հայրիկից միշտ սպասել ենք, որ գա միասին հաց ուտենք։ Նույնը եղել է իմ տանը։ Ինչ ասեմ, շատ բան, օրինակ մենք 3 աղջիկ էինք տան մեջ, մեր մայրիկը ամեն ինչ սովորացրել է, ոնց պետք է պահի իրեն աղջիկը։ Դա ծնողավարության հմտություններ են։ Դա նենց չի, որ այն նախկիններ են կամ նախկին տենց նահապետական մյուս չէ, դա ինա ինչ որ իսկապես պետքա յուրաքանչյուր աղջիկ իմանա, իրեն պահելու ձև, նստելու ձև, հայրիկը մտնում էր, նստում էր, դու պետքա շատ սիրում ու շնորհքով աղջիկ ես, մի հատ շնորհքով նստի։ Դա մայրիկն է սովորացրել։ Նույնը ես տվել եմ իմ դստերը։ Այսինքն տղամարդը կարծում եմ, գիտեք, մենք ինչքան արժևորենք, ինչքան մեծարենք, ինքան ավելի լավ արդյունքների կհասնենք, երբ որ տղամարդուն նվաստացնում են, մենակ երբեք չեմ կարող ընդունեմ, որ նստած ինչ որ հա կամպանիայի մեջ ով ուզում է լինի, բարեկամներ, թե ընկերներ եւ ինչ որ մի կին իր ամուսնուն կարող է ինչ որ կոպիտ պատասխանի, ցույց տա որ ինքը ավելի խելացի է, չէ, չկա տենց բան։ Միգուցե դու ավելի խելացի ես, բայց պետք չի, քո տղամարդն է, դա քո տունն է։ Ինչ կա թող քո տան մեջ մնա, թող ձեր մեջ մնա։ Նույնիսկ դա թող չտեսնեն քո երեխաները, թող ձեր երեխաները մենակ լավը տեսնեն։ Կարծում եք, որ հենց այս բացերի պատճառով է, որ մեր հասարակության մեջ ամուսնալուծությունները շատացել են։ Նաև այս բացերի պատճառով։ Այս կնոջ եւ տղամարդու դերերի խառնվելու, ճիշտ չընկալելու։ Սա կարծում եմ շատ խորքային է։ Այս բաժանումները, պատճառները շատ են, բայց այն, որ իսկապես շատ է, այն, որ այսօր դու նայում ես ու երիտասարդությունը չի ուզում ամուսնանալ։ Աղջիկներ են, որոնք դառնում են արդեն մոտ 40 տարեկան, 40-ը, իրան գերադասում են էկոյով երեխա ունենալ, բայց չամուսնանալ, չունենալ իրանց կողքը տղամարդ։ Իրենք գումար են վաստակում, իրենք աշխատում են, իրենք կայացած են, իրենք կարող են տուն գնել, իրան կարող են մեքենա ունենալ, մյուս եւ կարծես թե սենց այս կարծում մի որոշակի պատճառ սա է, միգուցե սա ամուսնանում են, լսում ես 1-2 ամիս հետո բաժանվում են։ Շատ ծանր է սա, չի կարելի տենց շատ թեթև էլի սենց մակերեսորեն մոտենալ ընտանիքի մոդելին էլ է։ Ես համենայնդեպս եթե ունեմ իմ շրջապատում նման ընկերուհի, ծանոթ, եթե իրավունք եմ ինձ վերապահում խոսել ու խորհուրդ տալ, որովհետև ամեն տեղ չի որ ու ամեն մեկի մոտ որ դու իրավունք կվերապահես խորհուրդ տալ, բայց եթե քեզ հարցնում են ու եթե ինչ որ զգում ես որ ուզում ա քեզ լսի, ես միշտ խորհուրդ եմ տալիս, դու դեռ երիտասարդ ես։ Դու հիմա, հա, դու աշխուժ ես, դու ունես ես, դու կարող ես, բայց գալիս է մի որոշ տարիք, որտեղ դու հասկանում ես, որ քեզ ընկեր է պետք, կյանքի ընկեր, մարդ, որի հետ դու
արթնանաս, որի հետ դու օրդ անցկացնես, որի հետ դու ճամփորդես, որի հետ, չգիտեմ, որ դառնա քո կեսը կյանքի, ու այնքան լավ է, որ դա լինում է շատ ավելի շուտ, որովհետև գիտես շատ լավ է, երբ որ մեծանում ես մեկի հետ, որի հետ տարիներ ես անցկացրել ու արդեն շատ լավ ես ճանաչում։ Դա իդեալական տարբերակն է բնականաբար եւ ես կարծում եմ, որ չկա որևէ կին, որ չուզենա, որ իր կողքին լինի նման տղամարդ։ Ձեր դեպքում դա հենց այդպես էլ եղել է, բայց միշտ չի, որ այդպես է ստացվում։ Գուցե եւ կանայք եւ տղամարդիկ հավասարապես իմ կարծիքով ունեն իրենց վերանայելու, ինչ որ բաներ փոխելու մեր հասարակության մեջ կարիք, որովհետեւ չի կարող ես կարծում եմ, որ հարաբերությունները եւ ամուսնությունը հատկապես դա երկկողմանի բավականին ծանր եւ դժվար աշխատանք է։ Ես քո հետ միանշանակ համաձայն եմ։ Միանշանակ։ Իհարկե, դա պետք է լինի երկկողմանի, չի կարող միայն, չեն կարող պահանջել միայն կնոջից։ Իհարկե, պետք է տղամարդը իր տեղում լինի։ Պետք է տղամարդը կնոջը սիրի, կնոջը հարգի, ամենակարևորը հարգել իմանա ամուսինը, ինչի մասին է խոսքը, իհարկե միանշանակ, բայց ուղղակի երբ որ խոսում ենք այդ տենդենսի մասին, ես ցավոք սրտի տենդենսը տեսնում եմ, որ աղջիկները գերադասում են լինել մենակ, քան ունենան կողքը ամուսին ասում է ես պետքա պահեմ, ես պետքա այս անեմ, ես պետքա, այ արդեն խոսում ենք տղամարդով։ Հա, տղամարդը պետք է լինի իր տեղում, կինը պետք է լինի իր տեղում, իսկ դա որտեղից է գալիս, դա գալիս է ընտանիքից։ Այ ընտանիքում ինչ որ տեսնում են, ծնողները ոնց դաստիարակում են շատ դեպքերում եւ պահանջները, եթե տղան տեսնում է, որ հայրը հոր օրինակ ունի, թեկուզ կամ լավ, հայրը չի եղել, տարբեր պատճառներ կան, չգիտեմ, բաժանվել են, մյուս մարդ ենք, բոլորի հետ էլ ամեն ինչ հնարավոր անել, բայց եթե ունենում է մոդելը, ընտանեկան, մոր ճիշտ դաստիարակությունը, մոտեցումը դեպի ընտանիքին, իհարկե կստացվի այդ ամեն ինչը, պետքա դառնան մի խոսքով։ Ես նաև ուզում եմ մի շատ կարևոր հարցի մասին խոսել, որ էլի ընտանիքների հետ է կապված շատ եւ որի ակունքներում եք դուք։ Մեր հասարակության մեջ նաև ավելացել է կամ գուցե ավելի շատ են սկսել բարձրաձայնել ընտանեկան բռնության մասին եւ ես երկու զրույց եմ ունեցել նման կանանց հետ ու ինձ ուղղակի զարմացրեց մեկնաբանությունների այն քանակը, որտեղ կանայք նշում են, որ սա կարծես իսկապես իր կյանքն է։ Դուք, քանի որ երկար տարիներ զբաղվել եք նաև ընտանեկան բռնության հարցերով, ակունքներում եք կանգնած այս ամենի, ինչ եք կարծում, միշտ է այսպես եղել, թե պարզապես մենք չենք իմացել, որ այսքան շատ է, ինչու են այս դեպքերը ավելացել։ Եթե մենք խոսենք շատ ու քչի մասին, մենք պետք է ունենանք նաև նախկինում ինչ կան եղել, բայց քանի որ օրենք չի եղել եւ այս օրենքի շրջանակներում մենք ունեցանք վիճակագրություն տարիների կտրվածքով եւ մենք կարող ենք արդեն համեմատական տանել շատ է, քիչ է եւ դա ինքան փակ թեմա է եւ մենք շատ լավ գիտենք, որ ընտանիք կան, որ տարիներ շարունակ ծեծ ու ջարդա լինում եւ դրա մասին չեն խոսում, չէ՞։ Դրա մասին չեն բարձրաձայնում, կինը լռում է։ Շատ դեպքերում հարևանը չիմանա, ոչ մեկ չիմանա, մարդ չլսի, ծնողներից համաչում, հարևանից, բարեկամից, մյուս լավ ընտանիքս չքայքայվի, դրա մասին չեն բարձրաձայնում։ Դրա համար ես հայմատական տանել, որ առաջ ավելի շատ է եղել, քան հիմա, չեմ կարող նման բան ասել։ Կարծում եմ բռնությունը միշտ էլ եղել է, միշտ։ Կա ու ցավոք սրտի լինելու է դա։ Սա շատ ծանր թեմա է, բավականին ծանր թեմա է, բայց գիտես, նայ, մենք խոսում ենք միշտ կանանց նկատմամբ բռնության, որտեղ իսկապես կանայք են ավելի շատ բռնության ենթարկվում, նամանավանդ ֆիզիկական բռնությունը, սեռական բռնությունը հիմնականում դա կանայք են։ Այո, բայց պետք է խոսենք նաև տղամարդկանց հոգեբանական բռնության մասին, տղամարդիկ շատ ավելի հոգեբանական բռնության են ենթարկվում։ Ես ինքս անձամբ փորձի փոխանակման շրջանակներում եղել եմ
երբ որ ես եղա Չեխիայում, մենք այնտեղ դեռևս դա 2006 թվականն էր, իդեպ։ Մենք գնացինք մի ապաստարան, որ ինքից կար կենտրոն, եւ դա բացառապես տղամարդկանց համար էր։ Տղամարդկանց աջակցման կենտրոն։ Այո, որտեղ աշխատում էին տղամարդկանց հետ բռնարարների կամ բռնության զոհերի նաև կար, որոնք հոգեբանական հիմնականում։ Դա հոգեբանական բռնություն էր, եզակի դեպ, որ կարող է ֆիզիկական լինել, մեզ մոտ էլ է եղել դեպ։ Ֆիզիկական։ Այո, ուզում եի հարցնել, արդյոք Հայաստանում տղամարդկանց նկատմամբ կա հոգեբանական գուցե, բայց ֆիզիկական։ Ունեցել ենք շատ քիչ եզակի դեպքեր, բայց որ կնոջը հասցրել է, ես չգիտես ոնց դա պատմես իհարկե, բայց որ կացայով ամուսինը եկել հաղորդում ա տվել։ Դե հիմա միգուցե շատ հետաքրքիր բաներ եք պատմում Տիկին Դուրյան։ Եվ ինչ է լինում այդ դեպքում։ Շատ կանայք իմիջիայլոց դժգոհում են երբեմն, որ իրենց հանդեպ այդքան էլ պատշաճ վերաբերմունք չեն ցուցաբերում, երբ որ դիմում են, հաղորդում են տալիս, որ ամուսինը ենթարկել է բռնության։ Լինում են այդպիսի դեպքեր, լսել են։ Հակառակը ինչ ավարտ է ունենում։ Պետք է տենց չլինի, որովհետև այսօր կա օրենք։ Միգուցե այդ վերաբերմունքը գործ կար, եւ դրա մասին հասարակական կազմակերպություններն էին շատ խոսում, որ հա կինը գնում է ոստիկանություն, ասում են դե լավ հիմա մարդը տա, մի հատ էլ խփել է, մի հատ էլ չափարախել է։ Գնա տուն, ինչ ես տունդ քայքայում։ Հասարակական կազմակերպությունները շատ էին դրա մասին բարձրացնում, բայց հիմա կա օրենք։ Հիմա օրենք է գործում, գալիս է դիմում է, հաղորդում է տալիս կամ ահազանգում է, գնում են տուն, տեսնում են, որ արձանագրում են, որ նման դեպք կա եղել, արդեն պաշտպանական միջոցներ են կիրառում։ Ինչ է կարծում կգա մի ժամանակ, որ մեր հասարակության մեջ այս թիվը շատ կպակասի եւ ինչ պիտի անենք դրա համար, այս բռնությունների։ Գիտես, ես անձամբ իմ փորձից ասեմ, իմ կյանքից ասեմ, ես ասում եմ, ես չեմ կարող պաշտոնապես ասել շատ ա եղել թե քիչ, բայց ես եթե հիշում եմ, շատ ավելի քիչ էր բռնությունը։ Նախկինում, գիտես, ընտանիքներում հարգանք կար։ Այն ընտանիքում, որտեղ հարգանք կա, սերը հասեր, բայց պետք է իրար հարգեն ամուսինները։ Երբ որ հարգանք կա, այդտեղ ոչ մի բռնություն չի լինի։ Այստեղ հարգանքն է պակաս այդ ընտանիքում։ Պետք է կարողանան լեզու գտնել։ Ասում են եկա ոստիկանություն, կինը գալիս է ոստիկանություն դիմում, հա եթե բռնություն է գործադրում, պետք է, եթե ծեծ ես ուտում, դու գիտես դա 1-2 չի, հետո մենք ունեցել ենք ցավոք սրտի եւ կունենանք շատ ցավալի հետևանքներով սպանության է հասնում։ Չպետք է թողնենք, որ դրան գա հասնի։ Բայց նախնական պետքա փորձեն ամուսինները այ լեզու գտնել իրար հետ, հայ ժողովրդական ասել լեզու գտնեն, իրար հետ խոսեն, իրար փոխանան հաշտության, որովհետև երբ որ ոստիկանության ես դիմում, արդեն ստեղ արդեն միջամտությունն է գնում, ինչու՞ չէ որոշ փորձագետներ նաև բարձրաձայնում էին, որ այս միջամտության արդյունքում բաժանում ավելի աշատանում։ Ինչի մասին խոսամ, ինչ որ վերաբերվում անչափահասներին, նաև ընտանեկան բռնությանը, ես միշտ առաջին հերթին որոշները դնում են դպրոցի վրա, բայց ես դնում եմ ընտանիքի վրա, չէ որ այս երեխան էս տանն է ծնվում։ Այս երեխան տեսնում է հենց ընտանիքի մոդելը, տեսնում է ծնողները ոնց են խոսում, ոնց են շփվում իրար հետ, սիրում են, չեն սիրում իրար, սովորում է, ինչ որ տեսնում է հետագայում ինքն էլ անում է, եթե տեսնում է իր հայրը բռնարար է, հավանականությունը շատ մեծ է, շատ, որ ինքն էլ է ձեռք բարձրացնելու։ Ասում են, չէ, դաստիարակության լավագույն ձևը սեփական օրինակն է։ Այո, կարող է եւ հակառակը լինի, այո, ինքը տեսնելով հետագայում դա իր մեջ բան լինի, որ դա չի կարելի, բայց դե հիմնականում Անա ջան, այ իմ կյանքից երբ որ իմ տղաս ամուսնացավ, հետո աղջիկս պետք է ամուսնանար, նա մանավանդ նայ տղայից դեպքում իմ ամուսինս արդեն ճանաչում էր։
իրենց ընտանիքը, շատ լավ գիտեր հայրիկին ու ինձ մի խոսք որ ասեց «Նել գիտես լավը կլինի աղջիկը, որովհետև papan maman լավն են»։ Լավ ընտանիք է։ Մեր համար եղել է դա ամենակարևորը։ Ու երբ որ ես իմացա իմ աղջիկս պետք է հանդիպի, ես նախ եւ առաջ ասի պետք է պարզեմ ովքեր են ծնողները, ոչ թե ովքեր են, այլ ինչ ընտանիք է դա։ Ինձ համար կարևորը դա է եղել։ Ինչքանով իրանք սերով են։ Ինձ իրենց ընտանիքը լավ ճանաչող մեկը ասեց, գիտես, նենց սիրով, դեռ չգիտեին, դեռ ոչինչ չկարել։ Դեռ չէին էլ հանդիպում, որովհետև ես միշտ շատ խիստ ծնող եմ եղել։ Նամանավանդ երբ որ ես մենակ մնացի, դա ամբողջ պատասխանատվությունը քո վրա էր, վերջին հաշվով դու ապրում ես Հայաստանում, չէ՞։ Ինձ ասեցին, գիտես ինչ սիրով ընտանիք են, գիտես ինչ ոնց են իրար սիրում, գիտես իրար ձեռ բռնած, իրար հետ են գնում ճանապարհորդելու, իրար հետ են աշխատում, ընտանիքը մի շատ լավ մթնոլորտ է։ Վերջ ասեցի, էլ ոչինչ չեմ ուզում իմանալ։ Վերջ, դա ինձ համար ամենակարևորն է, որովհետև ես գիտեի, որ այդ տղան ունի շատ լավ օրինակ, որ ինքը սիրո մեջ է մեծանում, որ ինքը տեսնում է հարգանքը որն է, որ ինքը տեսնում է, որ իր հայրիկը իր կնոջ նկատմամբ, իր մայրիկի նկատմամբ հարգանքով է վերաբերվում, սիրով է վերաբերվում։ Այ կարծում եմ պետքա ընտանեկան մոդելը։ Հետո արդեն դպրոցում անպայման պետք է ճիշտ աշխատանք տանենք։ Մեր դասղեկները, մեր ուսուցիչները մեծ դերակատարություն ունեն այս ամեն ինչում։ Մանկապարտեզից սկսած երեխան բոլոր փուլերում երեխային պետք է դիտել որպես անհատ։ Երեխայի հետ աշխատելը շատ ավելի բարդ է անաջան, քան չափահասի հետ։ Ոնց ինչպես մենք պատտվում ենք, ինչից էլ խոսում ենք, այս ամենի հիմքում կրթությունն է եւ ընտանիքում, եւ մանկապարտեզում, եւ դպրոցում։ Այո։ Ես մի համոզմունք ունեմ, ուզում եմ ուղղակի ձեզ այդ հարցը ձեզ էլ տալ։ Շատ եմ կարևորում մայրիկների դերը երեխաների կյանքում եւ ես կարծում եմ, եթե մենք ուզում ենք կրթել մեր հասարակությունը, պետք է սկսենք մայրերից, որովհետեւ շատ մայրեր իրենք էլ ունեն դրա կարիքը։ Ինչ է կարծում այս մասին։ Մոր դերը երեխաների կյանքում եւ որպես մարդ եւ որպես անհատ որքանով է կարեւոր։ Ինչու ենք մենք հայրերին սենց կողնում, չէ, մայր ու հայր, իրանք միասին պետք է լինեն այս ամբողջ գործընթացում։ Հոր դերը բավականին մեծ է եւ մայրիկը պետք է ինչու չէ, շատ ավելի շատ բան թողնի հայրիկին, վստահի, որ հայրը վերցնի իր վրա իր պատասխանատվությունը երեխայի դաստիարակման, երեխային դաստիարակելու, օրինակ լինելու։ Ես կարծում եմ երկուսն էլ ունեն այդ կարիքը, անկեղծ ասած, գիտես, մայրը երբ որ երեխա է ունենում, ինքը իր այդ ինստինկտը ունի մայրական։ Երկուսն էլ կարևոր են, երկուսը միասին ձեռ բռնած պետք է այդ երեխային պահեն, դաստիարակեն եւ մայրն էլ ինչու՞ չէ, թող մի քիչ շատ թողնի հոր վրա, հա։ Թող հայրը զգա, որ ինքը պատասխանատու է այս երեխայի համար։ Միգուցե մենք մայրիկները շատ բան ենք մեր վրա վերցնում, միգուցե տենց է լինում։ Ինչու՞ չէ։ Ես մնում եմ իմ այն կարծիքին, որ երկու անձ, երկու մարդ, երբ որոշում են ընտանիք կազմել, նրանք պիտի իրար ձեռքի բռնած մեկը մյուսին թիկուն կանգնելով, իրար օգնելով առաջ գնան։ Դա իդեալական տարբերակը։ Համաձայն եմ։ Միանշանակ, դա իդեալական տարբերակն է, իհարկե, բայց դա կյանքը իր սպիներով, իր խոչընդոտներով, իր ամեն ինչով։ Դրա համար պետք է լինի ընդհանրապես ինտելեկտը տեղը, գիտես, մի քիչ շատ կարդանք, կրթվենք, անպայման էլ է, պետք է այս ամեն ինչը լինի, որ ընդհանրապես լավ է, որ մարդը խորն է, լիքն է, որի հետ քեզ հետաքրքիր է շփվել, լսել, չէ։ Իհարկե, իսկ ճակատագիրը այս հարցում ինչ-որ դեր ունի, թե ամեն ինչ մեր ձեռքերում է։ Չի ունի։ Կարծում եմ ունի։ Երևի թե։ Եթե մեր ձեռքերում լիներ։
Շատ բաներ այլ կերպ կդասավորվեին։ Եթե մեր ձեռքերում լիներ, ես չի թողնեի 5 րոպեն լիներ։ Դա ճակատագիր էր, թե դա ինչ էր ամենայն դեպս։ Դա մեր ձեռքերում չէր, ամեն ինչ չի, որ մեր ձեռքերում է։ Բայց շատ բան, մեզանից կախված, Անա ջան, շատ բան։ Հիմա երբ հետ եք նայում ձեր անցած կյանքին ու ճանապարհին, կուզեիք ինչ-որ մի բան փոխել, թե ամեն ինչ այնպես է, ինչպես որ դուք ուզել եք եւ այդպես էլ կանեիք նորից։ Կա մի բան, որի համար զղջացել եք կամ փոշմանել։ Գիտես, անկեղծ պետք է լինեմ։ Քո հաղորդումները իդեպ շատ անկեղծ են։ Այո։ Ես էլ սիրում եմ անկեղծ մարդկանց։ Ու դի սիրում եմ անկեղծ լինել։ Հա։ Ես եթե սենց մտածում եմ, կուզենայի շատ ավելի շատ ժամանակ անցկացնեի ծնողներիս հետ, շատ ավելի ժամանակ անցկացնեի ամուսնուս հետ, այն մարդկանց ում կորցրել եմ, շատ կուզենայի, բայց որ մտածում եմ, որ հետ եմ գնում, չի ասում եմ սենց, մեկիս հասկանում, որ ես էլի նորից անելու էի, այն ինչ որ արել եմ, պարադոքս, չգիտեմ, այ չգիտեմ, բայց այդ մասը ես հաստատ կուզենայի փոխեի, մի քիչ ավելի շատ լինեի, իրանց ավելի շատ վայելեի, ինձ ավելի շատ իրանց տայի։ Երբ ես նայում արդեն տարիների հեռվից, հասկանում ես, որ ամեն բան կյանքում կարող է ավարտվել մեկ վայրկյանում եւ չեմ սիրում այն հարցը, երբ հարցազրույցների ժամանակ տալիս են, թե ինչ կանեիր, եթե մնար իմանայիր, որ այսօր կյանքիդ վերջին օրն է, բայց դրա իմաստը շատ խորն է իմ կարծիքով այն առումով, որ մենք բոլորս ապրում ենք մտածելով, որ ինչ որ մի բան կանենք վաղը կամ հետո։ Իսկ հիմա դուք ինչ խորհուրդ եք տալիս այն կանանց, ովքեր ձեզ նման են ապրում, ձեզ նման շատ աշխատում են, ձեզ նման շատ նվիրված են իրենց գործին, կա մի բան, որ կուզեիք նրանց ասել։ Գիտես, շատ դժվար է։ Ու կարծում եմ կանել, բան չէ, ես խորհուրդ տամ այդ կանանց, ես կասեմ ես ինչ կանեի, եթե դա լիներ վերջին օրը։ Որտեվ ամեն մեկը իր մտածելակերպ ունի, իր մոտեցում ունի կյանքին, չէ։ Ես կհավաքեի իմ երեխաներիս կհավաքեի առաջնակարգ։ Այդ օրը կանցկացնեի իրանց հետ, կտեսնեի իմ քույրիկներին, կտեսնեի իմ հարազատներին, իմ ընկերուհիներին, իմ ընկերներին, որոնց հետ ճանապարհ եմ անցել, որոնք ինձ հարազատ են եւ տարիներով փորձված եւ ընտրյալներ են ինձ համար, մարդ որպես մարտեսակ։ Այ կուզենայի իրանց հետ sense մի հատ մեծ խնջույք կազմակերպեի 24 ժամ ես կանցկացնեի իրանց հետ ու լավ քեֆ կանեի, ուրախանայի հաստատ չի իլացի, չի տրտնջա, այ լավ քեֆ կանեի։ Այս պատասխանը այնքան հաճախ եմ լսել։ Ես այո, որովհետև ես հասկացել եմ մի բան, որ մարդիկ շատ ուշ են հասկանում, որ իրենց կյանքում ամենակարևորը այդ իրենց ջեր, ընտանեկան, հարազատական միջավայրն է եւ ամեն ինչ թողնում ենք վաղվան առանց մտածելու, որ մեկ օրում կարող ենք կորցնել մեր սիրելի մարդկանց։ Ճիշտ է։ Մեր շատ սիրելի մարդկանց։ Շատ ճիշտ ես։ Ինչ որ ունի սկիզբ, այն էլ ունի վերջ, ցավոք սրտի, բայց անխուսափելի է դա։ Տիկին Դուրյան, շատ շնորհակալ եմ անկեղծության համար։ Ես շատ հարցազրույցներ եմ դիտել ձեր մասնակցությամբ, բայց կարծում եմ այս մեկը իր անկեղծությամբ հաստատ կզբաղեցնի առաջին տեղը։ Շնորհակալ եմ, որ եկաք եւ շնորհակալ եմ, որ այսքան անկեղծ էիք։ Անա ջան, դա քեզանից էլ է գալիս եւ քո հարցադրումներից, քո հաղորդումներից վստահաբար կունենաս շատ հետաքրքիր զրուցակիցներ, մենք էլ հաճույք կստանանք քո հաղորդումներից։ Շնորհակալ եմ, ես էլ վստահ եմ, որ դուք անպայման կիրականացնեք ձեր ցանկությունը եւ դուք դեռ հաստատ ձեր այս մեծ փորձով պետք կլինեք շատ շատերին։ Անպայման, ես էլ վստահ եմ եւ ես էլ արդեն իսկ պատրաստ եմ։
Ես հասկանում եմ, որ ես արդեն պատրաստ եմ Արձակուրդը ավարտվել է։ Այո, իմ երկար արձակուրդը։ Մենք էլ կսպասենք։ Սիրելի Տիկին Դուրյան, մենք նաև մեր գործընկերոջ կողմից մի հատ փոքրիկ նվեր ունենք ձեզ ամանորյա։ Սա մի շատ հետաքրքիր գինի է։ Ուզում եմ անպայման սա ձեզ նվիրել։ Շատ հետաքրքիր տուփով։ Այո, Այ, շատ շնորհակալ եմ։ Սիրելի հետևորդներ, չմոռանաք բաժանորդագրվել Տաբուի YouTube-յան եւ մնացած հարթակներին, որովհետեւ արխիվում դեռ շատ հետաքրքիր հանդիպումներ ունենք։ Կհանդիպենք։ Մեր գործընկերն է Կինեագինին։ Այն ունի ոչ միայն հրաշալի համ, այլև հոգի։ Համտեսիր Կինեան։ Սկա գինու հոգի։